Պարոն Աբազյան, մի քանի հարց է։ Թույլ տվեք, Գոնե այս գերատեսչական հանդիպում էր եղել աներկորածների մասով։ Խնդրում եմ, շատ կարճ, ինչ արդյունք ունեցանք։ Ինչ արդյունք։ Այո, հանդիպումը տեղի է ունեցել, արդեն երկրորդ հանդիպումն է սա, եւ հանդիպման ժամանակ քննարկվել է էլի աներկորածների ճակատագիրը, հնարավոր որոնողական աշխատանքներ, նմանատիպ բնույթի, նաև նախնական պայմանավորություն է ձեռք բերել, որպեսզի այդ աշխատանքները շարունակական կլինեն, եւ ես որակում եմ այդ հանդիպումը դրական։ Արդյունքներ կունենանք, շոշափելի արդյունքներ։ Այսինքն գերիների վերադարձ։ Բոլորը սպասում են։ Ես գիտեմ, որ բոլորը սպասում են, մենք բոլորից շատ շահագրգռված ենք, որպեսզի օր առաջ արդյունք ունենանք։ Հիմա ես չեմ կարող ասել արդյունք ունենանք վաղը 5 օր հետո, թե մի ամիս հետո, թե մի տարի հետո, բայց արդյունք ունենալու ուղղությամբ համոզված եղեք, որ մեր կողմից ամեն ինչ արվում է։ Իսկ արդեն երբ կմտնեք ադրբեջանական տարածքներ որոնողական աշխատանքների համար։ Ավելի ճիշտ Արցախ։ Ես չբարձրաձայնեմ, թե երբ կմտնենք, բայց նախնական մենք պայմանավորություն ունենք, որ համատեղ իրականացնելու ենք որոնողական աշխատանք։ Ձեզ հրահանգ է հնչեցվել Փաշինյանից, որպեսզի սրբազաններին գաղտնի Դուք տվել եք կաթողիկոսի հետ կապված տեղեկություն Նիկոլ Փաշինյանին։ Երեխեք, բայց ինքը ասեց, ես այդ մի հարց եմ։ Բայց չկանգնեց։ Մեզ ստակ ասեց։